果を発表いただく前に、日本語教師会のウザンスコチキャン会長からお話があります。Մին ջրին կհայտարարի մրցույթի արդյունքները, խոսքը փոխանցում ենք Հայաստանի ճապոներեն լեզվի ուսուցիչների ասոցիացիայի նախագահ Ռուզան Խոջիկյանին։ Միասան, կոնիչիվա, Քուշիտայշի, Սոնսայի մոնիկասան, դոմա, կյովա, օրույթի նակա, իմը կակավարածը, սոշտե նիչիովին իմը կակավարածը, この会場にお越しいただき誠にありがとうございます、主催の皆さん、このような大変なお仕事を引き受けていただいたことにも感謝申し上げます、そして今日の大会をホストしてくださったロシアアルメニア大学のサークシャン副学長にも感謝いたします。サークシャン、マジャストレスタフルガールドハマージ Ողջունում եմ բոլորին ճապոներեն լեզվի ուսուցիչների ասոցիացիայի անունից և շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր այս եղանակին, այս կիրակի օրով հավաքվել եք այս դահլիճում։ Ես ուզում եմ շնորհավորել բոլոր մասնակիցներին, անկախ այն բանից, թե ինչ արդյունքներ կլինեն, որովհետև իհարկե ասում են մասնակցությունը ավելի կարևոր է, քան հաղթանակը, բայց ես կասեի, մասնակցությունը դա արդեն հաղթանակ է, դա արդեն հաղթանակ է ձեր վախերի, հա, ձեր ունեցած կազմակերպվածության, հա, և այլ տարբեր բաների առջև, և դուք այսօր կարողացել եք հասնել այստեղ, կանգնել այս ամբիոնում և ներկայացնել ձեր ելույթը։ Եվ ես ուզում եմ, որպեսի դուք, սիրելի մասնակիցներ, չմոռանաք այն հուզմունքը, այն գացմունքները, այն տառապանքները, որոնք ունեցել եք այս օրվա համար, և տանեք դա դեպի ապագա ձեր ունեցած, ես համոզված եմ, հաղթանակներին, և համոզված եղեք, որ այդ ջանքերը ձեզ կօգնեն հետագայում հաղթահարել այլ ավելի մեծ մարտահրավերներ, որ դուք ունենաք ձեր առջև։ Եվ ես արդեն ուզում եմ երկարացնել և խոսքը փոխանցել մեր հարգարժան ժյուրի անդամներին, որպեսի հայտարեն այսօրվա արդյունքները, սորդեվ աշինսանի նամինասան, կարամո, հիտոկոտո, կյոնո, կոկանսո, հիտոկոտո, իտատակեր է, պատո, մոյ մաս, նգայշի մաս, հայ։ Մինասան, ոտխարեզամարեստա։今日の発表、皆さんもとても素晴らしくて感動しました。私たちも採点するのがとても難しかったんですけれども、ぜひ今回の弁論大会をきっかけに、またさらに日本語の上達に向けて勉強を続けてほしいなと思います。今日は本当に素晴らしい発表、ありがとうございました。皆さん、もう一回こんにちは。本当に今日頑張りましたね、みんな。お疲れ様でした。大変お疲れ様でした。まあ、私も日本に住んでいたときに、外交官のための、このようなスピーチコンテストに参加したので、今少し難しい感じでとても温かい思い出をお招きしました。それありがとうございました。外国語はもちろんとても大切なものなので、皆さんこれからも頑張ってください。はい、ありがとうございます。今日はこのような機会をいただきありがとうございます。皆さんの発表者の発表に全員素晴らしくて、私自身たくさん勉強させていただきました。皆さんこれからも日本語だけじゃなく多くの方が学生さんや若い方なので、日本語だけじゃなくいろんなことを勉強して